Արթուր Գալյանը քնչական կոմիտեում հրաժարվել է ցուցմունք տալուց, քնչական մյուս գործողություններին մասնակցելուց։ Փաստաբանը հայտարարում է, նախաքննության հետ համագործակցության որևէ եզեր չեն տեսնում։ Հրաժարվել են քնչական գործողությունների մասնակցելուց։ Փաստաբանը իր պաշտպանյալների նկատմամբ քնչական կոմիտեի գործողություններում հանցագործության տարրեր է նկատում։ Իրենց գործով զբաղվող քնիչին հիշեցրել է դատարանը առաջադրված մեղադրամքում հիմնավոր կասկած չեր գտել, նաև քնիչի արձագանքն է կրկնել։ Խմբի քնիչը դատարանում ինքն էլ հայտարարեց, որ մեղադրանք առաջադրելու պահին բավարար ապացույցներ առկա չեն եղել։ Դատարանը եթե որոշում է կայացրել, ես ինչ ասեմ, իրանք էլ չեն առարկել։ 44 օրյա պատերազմում զոհված Մխիթար Գալյանի հորնույի հորեղբորը մեղադրում են զորամաս Ապորինի մուտք գործելու և հրամանատարի տեղակալի նկատմամբ բռնություն գործադրելու համար։ Դատարանի որոշումից հետո զինվորական քնչական գլխավոր վարչությունը, որտեղ քնվում էր գործը, պետք է կարճեր այն, բայց ոչ, գործը քնչական կոմիտեն է պահանջում։ Քնիչը մեզ տեղեկացրեց, որ քրեական գործը զինվորական քնչական գլխավոր վարչությունից վերցրել և տեղափոխվել է քնչական կոմիտե։ Մենք հարցրեցինք, որն է դրա պատճառը, քնիչը մեզ պատասխանեց, որ դրա պատճառը իրեն հայտնի չէ։ Պատերազմում զոհված տղաների ծնողները կարծում են պատճառը իրենց ու արգիշտի Քյարամյանի հանդիպումներ, որի ժամանակ վիրավորել էր սպառնացել։ Ծնողների հետ մտնիկ հաշկշուկի մեջ, ուզենա կանչի իրա առանձնասենյակ ու ինչ-որ հարցեր պարզի, ձեր կարծիքով այդ ինչ է, այդ վիրավորանք չի։ Վիճաբանությունից հետո մենք թողինք դուրս եկանք, որտեվ պետ չէր էլ իրա հետ ինչ-որ խոսալ, ինչ-որ բան անել։ Քյարամյանն այդ օրը հայտարարել էր, որ թե ծնողների գործը, թե Գալյանների գործը անձնական վերահսկողության տակ է վերցնելու։ Հենց այդ հիմքով Գալյանների փաստաբանն էլ միջնորդել էր իրենց գործը քնչական կոմիտեից վերցնել ու ԱԱԾ-ում քննել։ Քնչական կոմիտեի ղեկավարը ծնողների հետ հանդիպման ընթացքում ինքը փաստեց, կատարեց որոշակի արտահայտություններ, որից մենք ողջամտորեն ենթադրում ենք, որ ինքը հետաքրքրված է, շահագրգռված է այս գործի ելքով։ 5000 տղու այրան հաշվին ապրում են, գոյություն ունեն, դեր կոչվում են հայեր, բայց պատրաստ են թրկանալու, որտեվ թրկին են օժանդակում Նիկոլ Փաշայևին։ ԱԱԾ-ն այժմ քննում է միայն արգիշտի Քյարամյանի դեմ ծնողների դիմումների հիման վրա հարուցված քրեական գործը։ Վերջի տեղն ամնաց է, որտեղ մենք կարծում ենք, որ կհասնենք արդարությանը։ Իսկ Գալյանների գործով փաստաբանը առայժմ քնիչի նկատմամբ ինքնաբացարկի միջնորդություն է պատրաստում, կներկայացնի 2 օրվա ընթացքում։ Արսեն Դումանյան, Գևորգ Դարփինյան, Լրաբեր։